Դե ձևի հետ կապված արդեն կարծիքներ շատ է հնչել, բնականաբար ձևը կարելի էր նաև այդ նույն բանը անել ծանուցելով, եւ ես կարծում եմ, որ ծանուցելու պարագայում դժվար թե քաղաքապետը խուսափեր, փախչեր, չգնար այդ քննությանը, հասկանալի է, որ այդտեղ ցույց տալու բան կար, ահաբեկելով այդ ամեն ինչը կազմակերպել եւ նաև դրանով գյումրեցիներին, դրանով մյուս քաղաքական թիմերին ինչ որ ասելու, այսպես ասեմ, մեսիջ կար, որը իրենք փորձեցին իրանք չափով տալ։ Ընդդիմությունը շատ է, իշխանությունը շատ է անդրադառնում ձեր ստատուսին, որտեղ դուք նշել էիք, որ ասողին լսող է պետք, եւ նրանք ասում են, մենք այդքան ձեզ զգուշացնում էինք, որ այս ամեն ինչը կարող էր տեղի ունենալ։ Ինչու ձեզ չլսեցիք։ Հիմա այդ հորդորը ում եք ուղղում, ձեզ պետք է ուղղեիք։ Նախ միանգամից ասեմ, որ այդ հորդորը կոնկրետ ուղղված չէ Վարդան Ղուկասյանին, հենց որ շեշտադրված տանեն, որ այդ ասում էր Վարդան Ղուկասյանին, քանի որ ես սովորություն չունեմ նեղության մեջ գտնվող մարդուն, պրոբլեմի մեջ հայտնված մարդուն, էլ ավելի, այսպես ասեմ, ճնշել կամ ինչ որ խնդիրներ իր համար առաջացնեմ։ Խոսքը վերաբերվում էր նախընտրական շրջանում այն ամեն ինչի մասին, ինչի մասին որ ես խոսել էի, ասել էի, իշխանությունների քայլերի հետ կապված մնացածի մեկը խոսքը դրան էր վերաբերվում, մյուսը հետընտրական շրջանում, այսինքն այն ժամանակ, որ բոլոր լրագրողները, այն ոճ ու պարով չագերտավոր բլոգերները, վերլուծաբանները, ովքեր որ, այսպես ասեմ, ընկած Մարտուն Գրիգորյան էին ման գալիս ամբողջ Հայաստանով մեկ, շտապեցնում էին հայտարարի, հայտարարի, մի ուշացրա, չգիտեմ, տարատեսակ վիրավորանքներով ու մյուս-մյուսով, այդ ընթացքում ես տարբեր հանդիպումներ եմ ունեցել, տարբեր տարբերակներով վերլուծություններ իմ թիմակիցների հետ եւ բոլորին այս մասին մանրամասը ես տեղեկացրել եմ քաղաքական ուժերին, անհատ գործիչներին, բոլորին այս իրավիճակները տեղեկացրել եմ, կարելի է ասել, նախապես հաշվի առնելով այս իշխանությունների ձեռագիրը, հաշվի առնելով այս ամեն ինչը, բնականաբար այս ամեն ինչը սպասելի էր, իսկ ես այդ ընթացքում ինչ էի ասում, ես ոչ թե քաղաքապետի պաշտոնի կռիվ էի տալիս, թե չէ Վարդանը, չէ ես, այլ ես առաջարկում էի տարբերակ, որպեսզի հավաքական ընդդիմության հաղթանակը չմխսվեր։ Իմ ասածը էդ է եղել, որ տարբերակ ու պլյուս դրան բոլորի հետ հանդիպումների ժամանակ ես ալտերնատիվ տարբերակ առաջարկել եմ կոնկրետ։ Այդ տարբերակը հասկացել ենք, որ պետք էր այսպես այնպիսի մարդ լիներ քաղաքապետ, որ այսպես թիրախում չհայտնվեր, Այդ մասով խնդիրն էր, որ հաշվի առնելով քաղաքապետի վրա նախկինում եղած գործերը, բայց ոչ միայն շեշտը դրել էի կոնկրետ այդ գործերի վրա, այլ շեշտը նաև դրված էր հաշվի առնելով նաև իր խառնվածքը։ Արդյոք այս իրավիճակում, արդյոք այս իշխանությունների հետ այդ խառնվածքով հնարավոր էր քաղաքը պահել եւ այդ ընդդիմության հավաքական հաղթանակը կարողանալ մինչև վերջ առաջ տանել։ Իմ ասածը էդ է եղել ու ցավոք սրտի այդ ընթացքում մարդիկ մտածում էին, դե ես ավելին չեմ պայքարել, որպեսզի տպավորություն չլինի, թե ատորակռվի խնդիր է, իսկ այդտեղ բոլորդ էլ լավ հասկանում էիք, եթե ես այդ ժամանակ կոնկրետ հայտարարել էի ընտրություններից առաջ, որ քաղաքացիական պայմանագրի հետ համագործակցություն չի լինելու, այստեղից էլ, այստեղ կանգնած առաջի օրվանից հայտարարել եմ եւ մինչեւ վերջ գնացել եմ, իմ խոսքի տերն եմ եղել, պահել եմ, հաջորդ քայլը կամ Վարդան Ղուկասյանին ընտրելն էր, կամ քաղաքացիական պայմանագրի հետ համագործակցելը, կամ երրորդ տարբերակը, ոչ նրան, ոչ նրան, որը տանելու էր ընտրությունների պրավալին, իսկ նոր ընտրությունների պարագայում երաշխավորված ասում եմ, որ ինքը այդ ժամանակ քաղաքացիական պայմանագիրը 50+ հավաքելու էր։ Պարոն Գրիգորյան, Քանի որ ընդդիմությունը չէր կարողացել կազմակերպել, չէր կարողացել իր մեջ այդ հարցերը կարգավորել, բնականաբար դրանից հետո պիտի լիներ հիասթափություն ընդդիմության նկատմամբ։ Այսինքն, եթե ձեր թիմից կամ Մայր Հայաստանից կամ Ռուբեն Մխիթարյանի թիմից որևէ քաղաքապետ լիներ, կարծում եք իշխանությունը նրանց վրա էլ այսպես չակերտավոր ասած մի քրեական գործ չէր կարի։ Ես ճիշտ հասկացա։ Քրեական գործի մասին խնդիրը չէ, յուրաքանչյուրի վրա է, չեղած տեղից տեսնում եք, երեկ ամբողջ օրը Ազգային ժողովի ամբիոնը օգտագործում էին հրահրելու արնահեղություն Գյումրի քաղաքում։ Չէ, այս ՔՊ-ի պատգամավորներից մարդ կա, ում սիրտը արուն է ուզում Գյումրի քաղաքում, ու առավոտնից իրգուն այդ մարդու խոսույթը էդ է։ Մարտուն Գրիգորյանի ընկերը, ընկերոջը, ընկերն էլ դառել է արդեն ընկերներին, էլի, Վարտան Ղուկասյանը սպանել է Մարտուն Գրիգորյանի ընկերներին, Մարտուն Գրիգորյանը ընտրեց Վարտան Ղուկասյանին, չէ, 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 ես սովորաբար կանանց չեմ հակադարձում, չեմ էլ անդրադառնում, չէ, Կարեն Սարուխանյանը ինձ հետ կապված բան չի խոսել։ Ուրեմն, այս մարդկանց սիրտը արուն է ուզում, այս մարդկանց սիրտը փարակյար երկուս է ուզում, եւ այդ ամեն ինչը ուզում են, որ լինել Գրիգորյան Մարտունի եւ Վարտան Ղուկասյանի ընտանիքների, թիմերի միջեւ։ Նու, այս պահի դրությամբ փառք ու պատիվ մեզ, որ կարողացանք այդ սադրանքներին չտրվել, բայց այն, որ Գյումրիում սպասվում է, իմ գնահատմամբ, այդ սցենարը եւ փորձելու են Գյումրիում ինչ որ իրավիճակներ ստեղծել եւ մեզ քաշել կրիմինալ, վենդետայի, չգիտեմ ինչ նմանատիպ բաների մեջ, հստակ երևում է, չէ՞, հստակ երևում է ազգային ժողովի բարձրագույն ամբիոնից, համար 1 ամբիոնից երկրի հայտարարվում է Մարտուն Գրիգորյանը գնաց ձայն տվեց։ Այս պարագայում սա ինչ է նշանակում, եթե ոչ հրահրել արնահեղության, եթե ոչ, ու այս ձեռագիրը եղել է այն օրվանից հետո, երբ որ ես հայտարարել եմ եւ ապրիլի 3-ին իմ հայտարարությունը կա, փաստ կա, որը ոչ մի տողի համար չեմ փոշմանել, ոչ մի ասածի համար, ես տեր եմ իմ ասածին, այդ ամեն ինչով հանդերձ իրանք ամեն օր ասում էին Գյումրիում Մարտուն ոնց են քեզ Գյումրիում ներելու, Մարտուն ոնց են քեզ Գյումրիում ընկալելու, բա քավորը, բա սանիկը, բա ընկերոջ ընտանիքը, մյուսը, մյուսը։ Կշարունակվի ավելի, ձեր ասած այդ իրավիճակը կստեղծվի։ Ավարտվեց ամեն ինչ։ Կներեք, որ ասեցիք այդ սցենարը լինելու է։ Արյունահեղության փորձում են նաև քաղաքապետի աթոռը, պաշտոնը վերցնել ինչ որ կերպ։ Դե այս ամեն ինչը սկսվել է եւ գնում է նրան, որ հասնեն իրանց ուզածին, հասնեն իրենց նպատակին, դե ինչքանով կհաջողի, այդ էլ կախված է արդեն, էլ եմ ասում, քաղաքական ընդդիմադիր քաղաքական դաշտի պահվածքից, վերլուծությունից, անցած անգամ բառացիորեն, տառացիորեն զգուշացրեցի, որ ժողովուրդ ջան, էլ եմ ասում, չլինի ատորակռվի խնդիր է դրված, բայց եթե ուզում եք հավաքական ընդդիմությունը պահե իր հաղթանակը ու այդ հաղթանակը ճիշտ գեներացնեք, ճիշտ օգտագործեք, ուրեմն պետք է գտնել քիչ խոցելի, քիչ պրոբլեմատիկ հարցը առաջ տանելու տարբերակը, որը ես առաջարկում եմ։ Պարոն Գրիգորյան, դուք ձեր գրառմամբ էլ նշել էիք, որ կանխատեսում էիք այս Կներեք, հազար ներողություն, իսկ թե հիմա պիտի հակադարձեմ, բա որ առաջարկել էիր, պնդեիր, առաջ տանեիր, ժողովուրդ ջան, չորսը խմբակցություններից երեքը, մեկը գիշերը, մյուսը առավոտ, հայտարարությունը արդեն արել էր։ Այսինքն այն տարբերակը, որ ես պնդեի, առաջ տանեի, այդ տարբերակը այդ ժամանակ փակված էր, չկար այլ տարբերակ, այսինքն եթե երկու խմբակցություններից երեքից երեքը համաձայնություն են տվել քվեարկելու Վարդան Ղուկասյանի կոմունիստական կուսակցության օգտին, ես այս պարագայում մենակ էի։ Բայց դա ինչ կապ ունի, պարոն Գրիգորյան, դուք եթե ենթադրենք դուք էլ լինեք, դուք էլ կարժանանաք նույն Այս երկրում, ժողովուրդ ջան, բոլորն է խոցելի են, հասկանալի է, բոլորն է խոցելի են։ Ես էլ եմ ասում, այստեղ խնդիրը խառնվածքի մեջ էր։ Խառնվածքի ու պահելու, եղածը պահելու մեջ էր։ Պարոն Գրիգորյան, բայց եթե դուք այս ելքը կանխատեսել էիք ամիսներ առաջ, ինչ կապ ունի, թե ինչ կասեին, աթոռակռիվ կասեին, ինչ կասեին, դուք նշել էիք ձեր գրառման մեջ, որ չլսեցին սկզբունքային փորձառու քաղաքական գործչին։ Դուք լինելով այդպիսին, ինչու մինչև վերջ չգնացիք հանուն գյումրեցու եւ Գյումրու շահերի, այլ տուրք տվեցիք այն քննադատություններին, որ ասում էին, կներեք, բայց ասում էին Մարտունը փակ դռների հետևում քննարկում է գործարքի գնալ եւ այլն նման մեղադրանքներ կային, ինչու դրանց դուք տուրք տվեցիք։ Եղավ այդ փակ դռների ետևում քննարկումը, եղավ այդ գործարքը։ Այն ժամանակ, երբ որ մանդատը վերցրեցի, Արթուր Վանեցյանից հետո մի րոպե, այդ ժամանակ բոլորը վերլուծում էին, մտածում էին, որ Մարտուն Գրիգորյանը դուրս է գալիս «Պատիվ ունեմ» խմբակցությունից, համագործակցելու է ՔՊ-ի հետ, նմանատիպ լուրեր, ինֆորմացիաներ տարածվավ։ Այդ չստացվեց։ Քաղաքապետի ընտրություններին առաջադրվելուց Մարտուն Գրիգորյանը առաջադրվելու է, որ քաղաքացիական պայմանագրի հետ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Այդ էլ չստացվեց։ Ընտրություններից հետո փակ դռների հետևում Մարտուն Գրիգորյանը պայմանավորվածություն, չգիտեմ ինչ, այդ ընթացքում էլ տեսաք, որ ամբողջությամբ ամեն ինչ կախված էր ինձանից։ Քաղաքը գնալու է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, թե մնալու է ընդդիմությանը, այսինքն այդ հավաքական հաղթանակին է գնալու։ Այդտեղ էլ Մարտուն Գրիգորյանը ցույց տվեց իր սկզբունքային լինելը։ Հիմա նորից այստեղ արդեն այն, որ ասում է ես ընկնում է, դանակավորները շատանում են։ Այն ժամանակ բոլորը ասում էին Մարտուն ասա, Մարտուն ասա, ինչի չես ասում, ինչ ես մտածում, ձեր ասածի պես պայմանավորվածություն փակ դռների հետևում, այս պահի դրությամբ ժողովուրդ ջան, Մարտունը արել է իր քայլը այս մասով, հիմա որ պրոբլեմի առաջ է կանգնել, նույն ընդդիմությունը, նույն այս հաղթանակը այս վիճակի մեջ է հայտնվել, հիմա այսպես կներեք էլի, այդ բառիս համար կռայնին էլի մնալու է Մարտունը, թե Մարտուն ջան, դե որ գիտեիր, որ այդպես է, չանիր։ Ես ասեցի, որ այստեղ կար հնարավորության խնդիր, իսկ ինչ մնում է ճնշումներին, այդ որ տարբեր Բորիսներու, չգիտեմ, լավ, էլ բոլորին անվանական չգնամ, որ կարողացանք ճնշել Մարտունին, որը գնաց էս քայլին, էս ինչ արեց, էն ինչ արեց, ինձ վրա ոչ մեկը չեն կարողացել ճնշում գործադրել։ Ես բացարձակապես բացի իմ թիմից, այս պահի դրությամբ հստակ ասում եմ լրատվության առաջ բոլորիդ առջև, ոչ մի քաղաքական ուժի հետ, ոչ մի քաղաքական թիմի ղեկավարով ու ղեկավարի հետ պայմանավորված չի եղել իմ հայտարարությունը։ Որովհետև դուք մի քանի օր, պարոն Գրիգորյան, ավելի շատ չէիք հայտարարում ձեր որոշման մասին եւ ասում են ինչ որ տեղից, այո, ճնշում է եղել, որ դուք հանգել եք այդ դրան։ Բայց ես ինչի պիտի շտապեի։ Շտապողականության հետևանքը մենք տեսանք ինչ եղավ, շտապելու խնդիրը չկա, այլընտրանքը չկար, որովհետև այդ ժամանակվանից հետո, լույսը բացվելուց հետո, երբ որ արդեն այլընտրանքը չկար, ես փորձել եմ տարբեր տեսակի այլընտրանքներ բացատրել, թե ուղիղ, թե միջնորդավորված տարբեր մարդկանց, որ կա այլընտրանքային տարբերակ, կա հետ, կա տարբերակ, բայց այստեղ արդեն, բայց այստեղ ժողովուրդ ջան, ինձանից կախված չէ, ես ձգելով, այդքան հարված իմ վրեն վերցնելով, այդքան լրատվական, այդքան ժողովուրդը, ինչ ասես մտածեցին, չէ, Մարտունը, ձեր ասած պես ամեն ինչ մտածեցին, բայց ես տուրք չեմ տվել, ոչ այդ կոմենտներին Facebook-յան, ոչ այդ լրատվական հարձակումներին, ու ի դեպ այդ լրատվական հարձակումներն է մենակ պայմանավորված չէր, այդ ժամանակ դեռ իշխանությունը լուռ էր։ Իշխանությունը լուռ էր, սպասում էր, միգուցե Մարտունը այնպիսի բան անի, որ իրենց սրտով լինի, իրենք ոչ մի բան չէին ասում։ Այդ ընթացքում ընդդիմադիր լրատվամիջոցներն էին հարձակման ենթարկել Մարտուն Գրիգորյանին ու ընդդիմադիր վերլուծաբաններն ու բլոգերները։ Պարոն Գրիգորյան, ավագանիում ճիշտ է, ավագ կներես, էլ մի հատ ճշտող հարց, ավագանիում հիմա ուժերի դասավորվածությունը այնպես է, որ եթե ընդդիմադիր ուժերից որևէ մեկը փորձի ՔՊ-ին ձայն տալ, իրենք կարող են իրենց թեկնածուն առաջադրեն, ճիշտ եմ հասկանում, որ եթե այսպես Դե 14-19 էր, այս պահին քաղաքապետը կալանավորված է, 14-18 է, իսկ այնտեղ մեծամասնություն ունենալու համար պետք է 17։ Բացառում եք, որ ձեր խմբակցությունից որևէ մեկը կմիանա։ Դուք գիտեք, որ տարբեր տեսակի ճնշումներ, եթե քաղաքապետի թիմի նկատմամբ ճնշումները սկսվել է վերջերս, իմ թիմի նկատմամբ ճնշումները, ժողովուրդ ջան, ընտրությունների հաջորդ օրվանից, երբ որ ինձանից շատ բաներ կախված, այդ օրվանից մինչև այսօր տարատեսակ ճնշումներ, թե լրատվական, թե նմանատիպ ամբիոններից հրահրելով, պատերազմներ հրահրելով, արնահեղություն, այս մարդկանց սիրտը արուն է ուզում ու անպայման դեն արունը Գյումրիում է ուզում։ Գուցե դիմեք իրավապահ մարմիններին, պարոն Գրիգորյան։ Դե իրավապահ մարմիններին դիմելու խնդիրը ո՞րն է, ինչ իրավապահ մարմիններին դիմելը ո՞րն է, իրավապահ մարմինները այսօր իրենց գործը շատ լավ անում են Գյումրիում, այդ ամեն ինչը տեսանք, նու չագերտավոր էլի շատ լավ է, Գյումրիում մենք տեսանք ինչ էր։ Չէ, կալանավորումից սկսվում է, արունահեղություն են ուզում եւ այլն։ Այսինքն ձեր կարծիքով հիմա որ արունահեղությունը կանխվի, լավագույն սցենարը որը պետք է լինի, դուք ինչ եք առաջարկում, ինչպես եք։ Չգիտեմ, պիտի ուշադիր լինենք, պիտի ուշադիր լինենք, պիտի զգոն լինենք, պիտի ամեն րոպե այս մասին խոսենք, այս մարդկանց ուզածը ինչ է, մեզանից ստանալ մեկից կաշառակեր, անմեղության վարկածը հաշվի առնելով, կանխավարկածը հաշվի առնելով, ես այդ մասին բացարձակ բան չեմ ասում, որովհետև այս պահի դրությամբ հստակ ինչ-որ բան չկա ու չեմ է կաշկանդվում, որ եթե վաղը մյուս օր դատական վճիռ լինի, հստակ ապացուցվի մեղքը, ես բնականաբար ուղիղ տեքստով իմ գնահատականը տալու եմ այդ ամեն ինչին։ Բայց այսօր ամեն ինչը տանում է դրան, որ մեկից ստացան նու հարաբերական, այս պահի դրությամբ չագերտա, որ ստացան կաշառակերի տարբերակը, մյուսին էլ բնականաբար այս պահի դրությամբ երևի թե փորձելու են ինձանից էլ ստանան կրիմինալը, կռիվ, ծեծու ջարդեր, չգիտեմ, էս, էն ու բնականաբար դրանից բխող մնացած հետևանքներ։ Դուք Վարդան Ղուկասյանին քաղաքացիալ համարում եք, պարոն Գրիգորյան։ Երևի դրա մասին ավելի շատ դուք պիտի ներկայացնեք, քաղաքացիալ է, թե քաղաքացիալ չէ, բայց այն որ քաղաքապետ ընտրվելուց հետո այս իրավիճակում արդեն ձերբակալված է, էդ էլ եմ ասում, անմեղության կանխավարկածը կա։ Եթե մեղավոր է, եթե մեղավոր է, ճիշտն ասած, ձայնագրություններ, մենք նմանատիպ ձայնագրություններ բազմիցս լսել ենք ու տեսել ենք, որը հետագայում պարզվել է, որ մեկը կտրված էր կոնտեքստից, մեկը չգիտեմ ինչ էր եղած, դրանով էր պայմանավորված։ Ես հստակ այս առումով ոչ մի բան չեմ կարող ասել, քանի որ փաստը չկա։ Եթե փաստը լինի վերջնական, լինի, որ իրականություն է այս ամեն ինչը, բնականաբար քաղաքալացյալ չէ։ Իսկ եթե պարզվի, որ սարքած, կծած, կսմծած ինչ որ բանով սարքած կարած գործ է, այդ պարագայում արդեն Ձայնագրության մեջ ասում է, կներեք, ձայնագրության մեջ ասում է վերու է 4 միլիոնը եկեղեցու նկարիչներին պարտք եմ։ Դա պարոն Ժողովուրդ ջան, ես բացարձակապես այդ դետալների մեջ չեմ ուզում խորանալ։ Կա իրավապահ մարմիններ, կան փաստաբաններ, կա դատարան, թող գնան իրանք այդ ամեն ինչը պարզաբանեն, ճշտեն։ Մեղավոր է, ուրեմն թող պատասխան տա, ուրեմն թող մենք էլ ամեն մեկս մեր դիրքորոշումն ու կարծիքը կհայտնենք։ Իսկ ինչ վերաբերվում է Գյումրու կառավարման հետ կապված, այդ մասով էլ ես առաջի օրվանից ասել եմ, տալիս ենք հնարավորություն, չնայած մյուս երկու խմբակցություններն էլ նույն ձևաչափով են մոտեցել, որ տալիս ենք, բայց ոչ մի պաշտոն չենք վերցնում ու պատասխանատվության տակ չենք մտնում, իսկ քարոզարշավի ժամանակ, հիմա էլի եմ ասում, քանի որ Վարդան Ղուկասյանը կալանավորված է, ես նույնիսկ չեմ ուզում անդրադառնալ քարոզարշավի ընթացքում իմ խոսույթին, թե ես ինչպես եմ ներկայացրել այդ ամեն ինչը, որովհետև այս պարագայում կլինի այն տպավորությունը, որ մարդը փորձության մեջ է, պրոբլեմի մեջ է, եւ ես հիշացնում եմ, որ իրան էս եմ ասել, էն եմ ասել։ Մեկ խոսքով, երբ կպարզվի իրականությունը ու երբ վճիռ կլինի, ես հստակ իմ դիրքորոշումը կասեմ։ Ամեն դեպքում դուք որպես պատգամավոր, երբ արձանագրել եք, որ խորհրդարանի ամբիոնից, չգիտեմ ում նկատի ունեք, այսպես ասած, արյուն են ուզում Գյումրիում, գուցե որպես պատգամավոր խորհրդարանի ամբիոնից դիմեք իրավապահ մարմիններին, որպեսզի մենք հերթական Փարաքարի պատմությունը ողբերգական չունենանք։ Մտադիր եք այդպիսի քայլ անել, թե ոչ, որտեվ դուք ավելի լավ կզգաք։ Ես այդ մասին այստեղ այսքան լրատվամիջոցների մոտ ասում եմ ու ես ոչ թե ուղղակի խոսում եմ, այսպես ասած, շարը ինչ որ մեկի գրբանը փորձում եմ գցել, այդ իմ տեսակը չէ, ոչ ես այդ էքսցենտրիկ բանը ունեմ, էլի պահվածքը ունեմ, որ բերանս ինչ եկավ խոսեմ։ Ես ասում եմ այն, ինչ որ երեկ ու շատ լրատվամիջոցների այն վերնագրերը դրված է հստակ պատգամավորի կողմից արված հայտարարությունը, որ Մարտուն Գրիգորյանի ընկերներին, Մարտուն Գրիգորյանի ընկերներին սպանեցին, Մարտուն Գրիգորյանը գնաց ընտրեց Վարդան Ղուկասյանին քաղաքապետ։ Այս պահի դրությամբ դուք իշխանություն եք, դուք պետություն եք, դուք պիտի նայեք, ամեն ինչ անեք, որ եթե կան ընտանիքներ, ազգություններ, չգիտեմ, քաղաքական թիմեր, ովքեր որ իրար հետ պրոբլեմ ունեն, դուք պիտի ամեն ինչ անեք, որպեսզի ընդհուպ մինչև այդ վիճակը բերեք, հասնեք, մարդիկ իրար հետ հաշտ լինեն, համերաշխ լինեն, որ քաղաքներում է ոչ կրիմինալը վխտա, ոչ սպանություններ, ոչ դանակահարություններ, ոչ մյուսը, բայց այսօր եթե հայտարարում եք, այսինքն հայտարարում եք, որ Մարտուն Գրիգորյանի թիմից, ընտանիքից, դեպքեր են եղել այդ մարդկանցից մեկին ներվը խաղա ու ինչ որ գործողություն, հա, տանում եք դուք ձեր Լեննագանցին, ձեր դուք ձեր քյուֆտին տանում եք նրան, որ մեր միջի այդ ներվը խաղացնեք, որ մենք գնանք հանցագործության, որ հետո դուք ասեք, այ որ ասում էինք կրիմինալը եկավ Գյումրի իշխանության, դրան եք տանում։ 6 ամիս կյանքերս կերաք այդ մասով։ 6 ամիս տանում եք այդ ամեն ինչին, չկա լարվածություն, չկա ու այդ լարվածությունը եւ այդ սպանված ընտանիքի միջև ասում են լարվածություն չկա, սպանված ընտանիքը իմ ընկերոջ ընտանիքն է, սպանված ընտանիքի տղան, հա, սպանված ընտանիքի տղան իմ ընկերոջ տղան է, ընտանիքն է, այս ամեն ինչը ի սկզբանե ժողովուրդ ջան քաղաքական է, ու Գյումրիում ինչ դեպքեր եղավ, որը ասոցիացվավ մեզ հետ, գիտեցեք, որ սա քաղաքական է, որի մեկնարկը էլի տրված է ընտրություններից հետո, երբ որ թե գյումրեցիները ԿՊ-ականները, թե մյուս ԿՊ-ականները, այս միջանցքներում, որ իրար հերթ չտալով հարցազրույց էին տալիս, բոլորի ասածը մի բան էր. Մարտունը գնաց, աջակցեց իր ընկերոջը քավորին, չի դենել ով ում հետ ինչ պրոբլեմ ունի, բացարձակապես գաղափարը չունին։ Այնքան որ որի լեզվին հրահանգը երևի SMS-ը իջել է, որ այս թեմայով Մարտուն հենց բզբզեք, մինչև տեսնենք ինչի են հասնելու։ Մի բան ստացվի։ Ինչ էլ որ լինի, այդ ամեն ինչը քաղաքական է, ժողովուրդ ջան։ Այսօր հստակ ասում եմ, մենք քաղաքում ոչ մեկի հետ խնդիր չունենք։ Հասկանալի է Վարդան Ղուկասյանին այս պարագայում չեզոքացրեցին, Վարդան Ղուկասյանին իր թիմով արդեն փորձության մեջ գցել են, պրոբլեմ մեջ գցել են 6 ամիս իմ ընտանիքի, իմ թիմի հարազատների հետ կապված ինչ ասես չի արվել։ Ուղղակի իմ խառնվածքին համահունչ ես հանգիստ, ոչ լրատվական դաշտում, ոչ ձեզ հետ լրագրողների հետ ճեպազրույցներով, ահազանգելով, աղաղակելով, ես իմը ինչքան հնարավոր է իմ պայքարը պայքարել եմ, հնարավորինս աշխատել եմ այս ամեն ինչից հետ մնալ։ Բայց տեսնելով ձեռագիրը ու տեսնելով այս անոնսները, ինչ որ ամեն րոպե տանում են, գիտեցեք, Գյումրիում ինչ դեպք եղավ, սա հրահրած է։ Մեզ հետ, իմ ընտանիքի հետ, այսօր տեսեք, ասում եմ, իմ ընտանիքի հետ յուրաքանչյուր դեպք, փորձանք, փորձություն, գիտեցեք, քաղաքական է այդ ամեն ինչը։ Երբ այսպես եք ասում, ենթադրվում է, որ մի բան սպասվելու է, որ դուք հիմա այսպես զգուշացնում եք։ Դե հիմա ոնց ուզում եք վերլուծեք, ոնց ուզում եք մեկնաբանեք, ընդամենը ես ասում եմ, ժողովուրդ ջան, մենք քաղաքում ոչ մեկի հետ ոչ մի խնդիր չունենք, դուք երևի տեսած կլինեք, ես նույնիսկ քաղաքապետի ընտրություններից հետո ավելի շատ տեղական ինքնակառավարման մարմնի, այսպես ասեմ, ֆունկցիա եմ վերցրել, քան բուն պատգամավորականը, թաղեր գնալ, հանդիպումներ իմ խմբակցության հետ, Մարտուն ուր ես, Մարտունը թողեց մանդատը, ավագանու մանդատը, գյումրեցիներին ձայնը վերցրավ, հետո արհամարես գնաց, ես ազգային ժողովում եմ, ես ոչ միտեղ չեմ գնացել, չգիտեմ ով որտեղ ինձ ման է գալիս, ես իմ տեղում եմ ու բացարձակապես ոչ մի ձևի կաշկանդվածություն չունիմ, իսկ ինչ վերաբերվում է, ես Գյումրիում եմ, իմ խմբակցության հետ բավականին ակտիվ աշխատանք ենք տանում, երևի նկատած եք լինեք, թաղեր էլ եմ գնում, ժողովրդի հետ շփվում էլ եմ, նարդի էլ եմ խաղում, հանդիպումներ էլ եմ ընդունում, կազմակերպում, գնում եմ իրանց նկուղներն էլ եմ մտնում, կդուրներն էլ եմ բարձրանում, տեղին, տեղին ամեն ինչը անում եմ, ժողովուրդ ջան, այնպես որ Մարտունը Գրիգորյան Գյումրիում է, Մարտունը կաշկանդված չէ, իսկ եթե մեզ հետ կապված այլ բան կլինի, ուրեմն գիտեցեք, որ դա չի մարսվի Գյումրու ընտրություններով կատարված իմ քայլը։ Իսկ այն ինչ որ մեղադրում են, փորձում են, ես ինչի ի սկզբանե ասացի, որ սա պայմանավորված չէ Վարդան Ղուկասյանով, որպեսզի չլինի հիմա էլ տանեն այն դաշտը, թե մարդը պրոբլեմի մեջ է, դու ժամանակն ես գտել այդ մասին խոսալու, բայց մենք այդ մասին պիտի խոսանք, որպեսզի քաղաքական ուժերը, թե ընդդիմադիր, թե մնացած նմանատիպ բաները պահի տակ, պահի ազդեցությունով չառաջնորդվեն, որ վայ, պահի տակ էս է վիճակը, բերեք այսպես անենք։ Պետք է մտածել, պետք է վերլուծել։ Հետո նոր գործը։